Մոսկվայում տեղի ունեցած ահաբեկության հետևանքով զոհերի թիվը մոտ 150 է, քառնվազը նույնքան վիրավոր այithվում երեխաներ։ Հայաստանի արտգործնախարարությունը հայտնել է, որ դուժացների եւ զոհերի շրջանում հայաստանի քաղաքացիներ եւ հայեր չկան։ Մարտի 24-ին Ռուսաստանում հայտարարվել է համազգային սքո օր, այս մասին հայտարարել է նախագահ Վլադիմիր Պուտինը, կրոկուս Սիթի Հոլ Համերգասրահում տեղի ունեցած ահաբեկության առընչությամբ ռուսաստանցիներին հաղված ուղերձում։ Ալեն Սիմոնյանի գողախորաց պատվիրակությունը Շվեյցարիայ མ་յարախաղակում է, որտեղ մասնակցում է միջխորտանական միության 148-րդ վեհաժողովին։ Ժնևում կայցելել է Ալեն Սիմոնյանի հանդիպումը Ադրբեջանի ᱢիլի մեջլիսի նախագահ Գաֆարովայի հետ։ Հայաստանի վարչապետն աշխատանքային այցով Գյումրիում է, որտեղ հյուրընկալվել է Հայաստանի պետական տնտեսագիտական համասարանում։ Փաշինյանը դասախոսություն է կարդացել նաև պատասխանել ներկաների հարցերին։ Դատարանը վարչապետի դեմ մահապատժ ծրագրելու նաև իշխանության զավթումը կազմակերպելու համար մեղադրվող Ալբերտ Բազեանին ազատ կարճակի բանտից։ Նա երկու ամիս կանzkացնի տնային կալանքի տակ՝ շփհատվա քրական քրոնիկոնը։ Կայուն եւ ներառական աճ հայաստանի լեռնային բնակավայրերում։ Սիգմա ծրագրի նպատակն է նվազեցնել աղքատությունն ու անհավասարությունը հայաստանի լեռնային բնակավայրերում։ Դե Տեղի է, է ունեցել հիդրոօթերևութաբանության եւ ճորճական միջավայրի մոնիտորինգի արդի հիմնախնդիրները Հայաստանում հարապետական գիտաժողովը։ Քնարկվել են էկոհամակարգի իրավական կարգավորման եւ հիդրոօթերևութաբանական կան կրթության հիմնախնդիրները։ Պարչապետի տիկինը օպերայի եւ баլետի ազգային ակադեմիական թատրոնում դիտել է Տիգրան Չուխադյանի արշակ երկրորդ օպերայի «Բեմադրության բնորինակի arachnophag»-ը։ Այն բեմադրվել է ԿԳՄՍ նախարարության ֆինանսական աջակցությամբ։ Հարաբեթությունում առաջիկա օրերին տեղումներով առատ եղանակը կպահպանվի միջերկրական ծովից սпасվում է նոր ցիկլոն նախալեռնային եւ լեռնային գոտիներուն տեղումները կլինեն ձյան տեսքով ինչ եղանակը սпасվում ապրիլին